խորհրդային ժամանակներում մի հայրենիքը չսիրող կամ էլ հեռվից սիրող դրսում ապրող հայ Երևան է գալիս։ Փողոցում քայլելիս մի կարմիր մեծ պաստառ է ուշադրությունը գրավում, որի վրա գրված է լինում. «Մենք մի ոտքով սոցիալիզմի վրա ենք, մյուսով կոմունիզմի»։ Կարդում է եւ զարմացած հարցնում է բարեկամին. «Եղբայր, երկար պիտի ադանք ճողված մնանք»։ Հիմա ռևանշիստներն են, ասում են, մենք մի ոտքով խորհրդարանում ենք լինելու, մյուս ոտքով էլ փողոցում։ Ըստ երևույթին սրանց շպագատի վիճակը դուր է գալիս, գրառումն իր Facebook-ի էջում կատարել է Դավիթ Համբարյան։ Ավերում են հայկական Ղարաբաղը, իսկ ընդհանրապես դուք գիտեք, որ նաև իրականության մեջ ադրբեջանական Ղարաբաղ ասած գոյություն չի ունեցել, ինչպես գոյություն չի ունեցել ու չունի ադրբեջանցին։ Ինչ եմ ուզում ասել, նաև ես էլ եմ ուզում ասել, ժամանակին պատմական զեղծարարության մեջ քաշեցին հայերին, ուրեմն մի այսպես ծաղրի իմաստով Լենինի սիրուհի անունն ունեցող, ուրեմն Մարետա Շահինյանը ժամանակին կերծեց Նիզամի Գյանջիևի կենսագրությունը, նրան ներկայացնելով ուրեմն ադրբեջանական պոետ։ Սա ոչրագործություն, հայուհի է մաքուր ծննդով, ոչրագործություն կատարեց, որովհետև Գյանջիևը գիտեք, որ ինքը պարսիկ է, ապրել է հայկական Գանձագում, բայց 50 թվականներ նա մի քանի մենագրություն գրեց ռուսերենով և ներկայացրեց Ադրբեջանի փառաբանց պոետին։ Գյանջի այսօր էլ ուրեմն Գորիլլան այդ նույն կեղծարարությամբ խփում է 60 աշխարհի տարբեր դռներ, որպես մշակույթ ունեցող ժողովուրդ։ Ինչ եմ ուզում ասել, սերունդները նայեցեք, պարտավորություն ունեն հայրենիքի ու պետության հանդեպ։ Եվ ես չեմ կարծում, որ կլինի այսօր, եթե մենք ներողամտությամբ ենք հիշելու Մարետա Շահինյաններին, մի ժամանակ հպարտացել ենք, որտեղ չենք իմացել ինչեր է կատարվել, ինչ են արել, բայց հաջորդ սերունդները անիծելու են սրանց, որպես մուտանտներ, արմյաշկեք և այլն։ Հիմա ինչ, որոնց դուք տեսնում եք էկրանները, նաև Կրեմլի քարոշչական միջոցներով, որոնք փրփուրները վերանին, գիշեր ցերեկ հեղափոխությունից առաջ և հետո, ուրեմն լուտանք թափեցին Հայաստանի իշխանության գլխին, դաշնակցելով Հայաստանի գողապետության պարագլուխների, ուրեմն Ադրբեջանի հերոսակների և ռուսական ԿԳԲ-ի կամ Գաղտնի ծառայության գործակալների հետ, որտեղ Ռուսաստանի նպատակը Հայաստանի պետականության վերածումն է, որը չի լինելու, որտեղ մինչև Հայաստանի պետականությունը կփորձի և կհաջողի Ռուսաստանը անել, վերացնել, վստահ եղեք, Ռուսաստան չի լինելու, Ռուսաստանը կրախ է ապրում։ Ուրեմն կոչս է նորից չկարացնեմ, վերադարձեք հայրենիք, հրթիռաշինարարներ, ֆիզիկոսներ, քիմիկոսներ, բժիշկներ և այլն, վերադարձեք և միասին վերակերտենք մեր հայրենիքը։ Կրկնեմ, իշխանություններին մենք առաջարկում ենք այս գործ իրենց ձեռը վերցնել, որտեղ սա ահռելի մի աշխատանք է, որ կուսակցության համար շատ դժվար է, բայց եթե իշխանությունը չի լսելու մեր այս խորհուրդը, մենք գնալու ենք իշխանության հետ նորից համագործակցաբար այս ճանապարհով և մեր երկիրը վերականգնելու ենք, ուրեմն Օձունից, որտեղ եղել ենք, Հաղպատից, Աշոցկից, Գյումրիից, Գումարից, Կապանից, ուրեմն Մեղրից, Ագարակից և այլն և այլն։ Եվ նորից իշխանություն են շատ արագ, մենք ժամանակ չունենք, Ագարակի մաքսատունը կարգի դերեք, ուրեմն այս հյուսիս հարավ ճանապարհը կարգի դերեք և աշխատեք այնպիսի ճանապարհ ունենալ, երբ որ մենք այսօր տեսանք Երևան Գումայրի ճանապարհը, արդեն կարող ենք ասել, որ իսկապես միջազգային ստանդարտով մենք ճանապարհներ ունենք։ Ես կան հիմա այսպես, ուրեմն, և սա մենք կոչում ենք հայրենականչ, մենք կուզենայինք, որ մեր ժողովրդի պետության նախաձեռնությամբ, եթե չէ մեր նախաձեռնությամբ, մենք սկսում ենք հայրենականչի մի շարժում, վերադացեք հայրենիք, իսկ ովքեր իշխանության մեջ դրսում ներսում կխանգարեն հզոր արդյունաբերական միջուկային Հայաստան ստեղծելու գործընթացին, ճզմեք և անցեք, վերցրեք, վզներից պտնեք, աթոռներից շպրտեք։ Մենք և նաև ես վերջի խոսքս ավել ուրեմն ռուսական ծառայության ազգությամբ, հայ
գործակալներ, ԿԳԲ-շնիկներ Հայաստանում եւ աշխարհում եք, դուք վերջ տվեք ձեր գործին, դուք բացառապես մորից ծնված եք Հայաստանին ծառայելու համար եւ ոչ օտար պետության շահեր պաշտպանելու, որ այսօր Հայաստանի պետականության թշնամին է եւ Արցախի հարցը վերքոտ պահում է ինքը Ռուսաստանը եւ այլն։ Ուրեմն այսպես շարունակենք, թե չէ կարող ենք շարունակել հետեւյալը։ Հիմա դրաման իհարկե միշտ աշխատանք է պետք, մենք պետք է ունենանք լավագույն հանքարդյունաբերություն, մեր ընդերք ամեն ինչ ունի Հայաստանի չափերով, եւ մեր ուրեմն ժողովրդի հանճարները կարող են ամեն ինչ ստեցել բարձր տեխնոլոգիաներից մինչեւ ուրեմն նորագույն նորարական տեխնոլոգիաներ։ Մենք ունենք նայեցեք, չեմ փակագծել բացում, գունավոր մետալուրգիա, ուրեմն գունավոր մետաղներ ունենք, հազվադյուտ եւ թանկարժեք մետաղներ, ովքեր ուղեղ ունեն եւ հասկանում են այս ոլորտները, իրենք կհասկանան իմ խոսքի իմաստը ինչն է։ Մենք ունենք ուրեմն ջերմ քարյանը աս քարի բազմաթիվ տեսակներ, ոչ մետաղական հանքերի ահռելի քանակներ նկատի ունեցեք, ուրեմն մի խոսքով ոչինչի պակաս չունենք, պարզապես պետք է մեր երկիրը ուրեմն վերականգնենք, աշխատենք։ Հիմա ես հետևյալն եմ ուզում ասեմ, մենք կապանքների մեջ ենք, այսօր Ալեքսանդրապոլում ենք, ասեմ ինչու եմ ասում Ալեքսանդրապոլ, որովհետև այն ողբերգությունը, որի մեջ մենք ապրում ենք, ուրեմն այս քաղաքում է պայմանագիրով ծնունդ առել ռուսների ուրեմն ջանքերով, թուրքերի աջակցությամբ կազմակերպված ուրեմն Հայաստանի դեմ, կոնկրետ ասեմ 1920 թվականի Ալեքսանդրապոլի դաշնակիր էր կնքվել է ուրեմն դեկտեմբերի 2-ին հենց այս քաղաքում, երբ ուրեմն 3-ին ուրեմն Ալեքսանդրապոլի դաշնակիրը կնքվել է ուրեմն դեկտեմբերի 3-ի ժամը 2-ին ստորագրվել է, դա այն ստորացման եւ հայրենազրկման պայմանագիրն էր, որ ռուսների հրահարման եւ աջակցությամբ, հիմա դուք կասեք կարմիր, սպիտակ, դեղին, գալուբոյ եւ այլն, մինչ համար Ռուսաստանը մեկն է, որը չարիք է գործել Հայաստանի հանդեպ եւ ուրեմն այդ պայմանագիրը, եւ մենք հայտնվել ենք այս վիճակում, ուրեմն մեր այսօրվա ողբերգության ակունքները գալիս են 100 տարի առաջ այս քաղաքում կնքված դաշնագրից։ Բայց ես գիտեմ, որ Մոսկվայի շրջանային դատարանների մեկում ուրեմն մարդկանց մի խումբ, ենթադրում եմ հայերեն, շատ հստակ չգիտեմ, բայց հաստատ է 3-րդ նիստն է տեղի ունեցել Մոսկվայի 21 թվականի պայմանագրի իրավական գնահատականի իրավաչափության եւ Հայաստանի դեմ ուղված ագրեսիայի, ռուսական ուրեմն բոլշևիզմի եւ այսօր նաեւ ուրեմն եւ այլն եւ այլն։ Ուրեմն Կրեմլը ես գիտեմ, որ խառնել է մարդկանց մեջ, որպեսի այս մեր Մոսկվայի դաշնակիրը իրավական հարթություն տեղափոխող մարդկանց դեմ գործողություններ լինել։ Ես կուսակցության անունից իմ աջակցությունն եմ հայտնում դատական այդ ընթացքին, շատ լավ ճանապարհ է եւ ոչ մեկը չպիտի ուրեմն խանգարի, որպեսի բացվեն այն հիմքերը, որը կարմիր, սպիտակ, ցարակ